Շնորհակալենք քեզ Տեր։ Հալելույա։ Սիրելի ժողովուրդ, ուզեմ, որ աչքերդ վարգյամը բանաս։ Քեզ, որ առջևն ես կեցած տուն, չեմ գիտեր, փորձերս կյանքիդ մեջ հատուկ նպատակով մը երկինք նայելու, գիշերը կամ ցերեկը, այն արևը, որ դրված է երկինքի մեջ, կախված է որևէ ոչ մեկ բանը, կյանքիդ մեջ փորձես այդ արևին նայել, դու գիտես ինչ կա մեծ է, 109 անգամ, 109 անգամ երկրակունտի դրամակիցեն ավելի մեծ է արևը, կրնակ երևակայել, ու ինքը հատուկ մատակարարող լույս և ջերմություն, մատակարարող երևույթ մնե, մարմին մնե, և ուշադիր, 109 անգամ մեծ է, կրնակ պատկերացնեք, 109 անգամ դրամակիցը մեծ է երկրակունտեն, բայց երկնքի երկրի ծառան է, դու գիտեք, որ ինքը երկրի ծառան է, ինքը ծառան մն է կախված օդի մեջ, որևէ բանեմը, բամը չկա, որ ատկե կախվածը լա ինքը, ինքը հրեկունտ է, հրեկունտ, ես որ մհատուկ կարոսկը վերցնեմ այս բաներու հետ կապված, բայց ասե տիեզերք, այդ անսահմանության մեջ, այդ անսահմանության մեջ գույությունը լեցուն աստղեր, որ մե միայն արևը, որ մեզի ասքան մոդիկ է, որ հատուկ ծառա է երկրակունտին, որ 109 անգամ մեծ է իր դրամակիցը երկրակունտի դրամակիցեն, բայց բամը ասեմ ցեզի, դու գիտեք արեկագը ինչ կգոչվի գիտական ձևով, արեկագը կգոչվի թզուկ աստղ, ասե թզուկ, ով տեսեր է մարդ թզուկ, ինքը տարիքով մեծ է, բայց կտեսնես մնացերը թզուկ, ինչ-որ խնդիր կա, այդպես չէ ստեղծված աստծո կողմեն, արեկակը գհամարվի, արևը գհամարվի թզուկ աստղերեն մեկը, թզուկ աստղերեն մեկը տիեզերքի մեջ, եվ եթե դուք նայք այդ գալակտիկաները, տարբեր գալակտիկաներ, որոնք ինչ չափ մեծ են, ադի մեր աստծո ձերքին կամ բերանին գործն է, որին առջև դու հիմա կեցեր ես ու կսես սուրբ ես, մեկա դլ երևակայ է, այն այդեն բզդիկիտ եկար չէ, բզդիկ թված իր տունին կտքեզի, բայց այդ նույն աստված, այդ նույն աստված, որ ատքան հզոր ու մեծ է, այդ նույն աստված մարդացավ, խոնարեցավ, եկավ երկրի վրա ու ելավ մարդաչափ խաչի վրա, այս աստված արժանի է երկրպագության, գիտես ինչ, խոսկը աստվածաշնչի մեջ կսե սարսափելի է կենդանի աստծո ձեռքն ինալը, գիտես այն մարդը, որ նույնիսկ իր ձեռքերը չի բարձրացնել, չի երկրպագեր, կամ չնա, կամ կսե ասի ինչ է, ինչ նշան է, աստծո խոսքը, սուրբ գիրքը հազարավոր տարիներ է, որ կսե սուրբ ձեռքեր վեր բարձրացուցեք, գիտեք աստծո խոսքը չի սխալիր, երբ որ տուն տեսնես այն աստծո, որի մասին ես կխոսիմ, որի մասին խոսելու համար փառաբաշարս չի փավեր, փառաբաշարս ընդամենը տկար, տարերու կույտ է, իրար վրա լեցված, նկարագրելու այն մեծությունը, որ ունի աստված, երբ որ տուն հանկարծ այդ աստծո ներկայության մեջ իրապես, ոչ թե հոգևորապես, այլ երբ որ հայտնվի սիրտ իմացը, ձերքերդ ինքն իրեն կբարձրանա, ձերքերդ ինքն իրեն, դու չես կնա այդ աստծո ներկայության դեմքին աս, կսե տուն գավատաս, դևերն ալ գհավատան և կսարսապին աստուծ մե, մեր աստված շատ, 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 շատ մեծ է, տիեզերք իր պրով, չեմ գիտեր ինչով չապող աստված է, բարեր չկան մարդկային նկարագրելու անոր մեծությունը, այդ աստծո դիմաց ես ինձ հիմա տուն, այդ աստծո խոսքը կլսես, երբեք բստիկ թող չհամարվի այն աստված ձեզի համար, քո պրոբլեմներն որ ընդհանրապես կան, ու ցավալիորեն աս թզուկը որ կա, որ աս թզուկը սարսափեցրել ամբողջ աշխարը, թզաթզուկը,
այս թզաթզուկը որ սարսափեցուցեր է ամբողջ աշխարհին, ուզեր որ Աստծո ծառաները իրենց սերքերը վարիչեցնեն ու շատերը կվախնան անոր փառապանել են, շատերը կվախնան իրար հետ հավաքվին, շատերը հենց եկեղեցիները վախով երթալով հենց եկեղեցիները վարակվերեն չեղած բանով։ Գիտությունը նույնիսկ կփաստե որ երբ որ մարդը կվախնա արդեն ինքը ամեն ինչ կընդունի, իսկ սատանայի բուն նպատակն է վախցնել այս փարավոնի հոգին, որ կա այս փարավոնի հոգին, ատի նույն սատանայի այն հոգին է, որ երբ որ իր ժողովուրդը պիտի երթարին պաշտելու, բռներ էր ստրկության մատներ էր ու չեր ցկել որ երթան պաշտեն տիրոջը, ասի նույն փարավոնի հոգին է այս վիրուս կոչվածը, արժանի չէ այս Աստուտա մեջ իրեն անունը տալ, այդ վիրուս կոչվածը նույն փարավոնի հոգին է, սատանայի դևերը մեկն է, որ պարզապես կվախցնե որ Աստծո ժողովուրդ իրար հետ չհավաքվին։ Նույնիսկ աշխարհիկները արդեն վիդեոներ ունին եւ գսեն որ ասի աշխարհքի ստեղծագործության տիրոջ եկեղեցի դեմ է, աշխարհիկները քարոզիչ դառան, քարոզիչները վախեցած դառան այս օրերում, ցավալիորեն աշխարհիկ պղծված մարդիկ կճանչնամ դարձան քարոզիչ, սե միայն Աստված է մեր հույսը։ Լավ, եթե եկեղեցին այս թզաթզուկեն վախնա, բա որ վաղը աստղերը վերև են թափին, քիչ առաջ ասած այդ աստղերը որ գրված է Հիսուսը կխոսի, գսե վերև են աստղերը պիտի թափին, այն ատենաս թզուկները, այդ վերևի թզուկներն ինչպես դի վախնան, այս անտեսանելի աննորմալ են որ կվախնան, բա վերև են մնա տունը, այն ատեն չես գիտեր ուր մնաս, դուն ավելի սարսափել է, քոնե դուրս լաս տեսնիս, արեկակնալ պիտի խավարի գսե, այն ատեն ինչ պիտի ունեն հավատացյալները, ձեռնոցները գակնիս կնստիս, ինչ պիտի բռնես, գներեք կնտակ չի կար ձեր ձեռքերու մեջ, աստղերը պիտի կան, ասուպները պիտի թափվին, այն ատեն ինչ պիտի լայն մարդոց հետ, ովքեր որ վախեցեր են ոսկալու, ասենք թե օրինակ նույնիսկ ամենաչարը մտածենք որ այսօր բոլորս ասենք թե վարակվեցանք, վաո կարկիլեմ նախ չվախցնելու համար ձեզի, բայց ասենք թե, ասի ասենք թեի համար ասի, ասենք թե հետո ինչ, ասենք թե այսօր մեռար տիրոջ տունը կացիր այդ պատճառով մեռար, հետո ինչ, որու կհավատանք Հիսուսին, աչքերդ կքոցես ու էլ չես ուզեր ոս սպանաս, մաքսիմում, ատի ամենա մաքսիմումն է, ասե բայց, ասե ես չեմ մեռնի, ես կապրեմ տիրոջ փառքի համար, գիտեք ովքեր կմեռնին, ովքեր որ բանու կորս չունին ընելու ոս, այն մարդիկ ովքեր որ գմեռնին այլևս կամ վերջացուցել են իրենց գործը, կամ իրա պարապի մնացել են ինչ կնեն, անիմաստ հաց ու օդ կսպառեն, բայց դու եթե գիտես որ դու ունենալիք ունիս, նույնիսկ եթե ասի կատակով գսեմ, նույնիսկ եթե վարակվիս, կերտաս որ այդ հիվանդանոցի մեջ եղած անհույս մարդոց, որոնք որ վախի վիրուսով են բռնված, անոնց ազատագրելու համար, հալելույա, այս երեխան կծապար է, Սուրբ Հոգին իմ ու այս երեխայի վրա է, սկավադամ ձեր վրա է, ամեն, հալելույա, հարկ Հիսուսի, հարկ Էստեր, մենք Աստված ունիք, այդ երկը որ քիչ առաջ երկեցինք մեկ սխալ գա երկի մեջ, այդ որ ասինք որ սատանան մեր ոտքերու տակն է, ավելի երկար ասիք սատանան մեր ոտքերու տակն է, քան ավելի երկար որ ասեիք որ Հիսուսը մեր թշնամիներեն ավելի վեր է ու ամենեն վեր է, մեկ անգամ ավել լավ ասես ադի, քան հազար անգամ ասես իբլիս թախտա ակտամինը, նստիր այդ հզոր Աստծո ներկայության մեջ, այդ հզոր Աստծո ներկայության մեջ, ինքը մեծ է, ինքը հզոր է, ինքը օրհնյալ է, ինքը փառահեղ է,
Halleluya! Wow! Halleluya! Դուք չեք վախեցած։ Ես վախի դեմքեր չեմ տեսնիլ, ես օրհնյալ դեմքեր կտեսնեմ։ Ես օրհնյալ դեմքեր կտեսնեմ։ Դուք Աստծո որդիներն եք։ Դուք այդ մեծ Աստծո որդիներն եք, այդ հզոր Աստծո որդիներն եք։ Գսե, երբ որ ոստեղ են երթանք, իրեն պես պիտի լանք։ Այդ ամեն հարցերն ալ կպատասխանվին, թե այդ ինչպես եղավ։ Շատ մարդիկ գուզեն իրենց խելքին ստիպեն, որ այդ խելքը իրենց պատասխանե այն հարցին, թե Աստված ուրտեղ է։ Այդպիսի հարց լսել եք։ Աստված բա ուրտեղ են եկավ։ Ճիշտ պատասխանը գիտես, քեզի ինչ ուրտեղ են եկավ։ Ստեղծվածը, գիտե թե ամեն բան հնարավոր է պատասխան ունենա և ամեն բան պիտի տեղը մկա, բայց Աստված գսե, ես սկիզբն եմ ու վերջն եմ, մի փորձեր ատկի առաջ ու հետո մտածել, չես կրնար, այդ արևին իր մատներով տեզերքի մեջ կախողը ու արգիլող, սերը, կարգ ու կանոնով գմտնես գելես, արև, լսեցիր, չլավոր թավաճանես, չլավոր օրը մտնես ու մոռնաս ելես, իհարկե ասի ինչ որ կսեմ մտնել ելել, ինքը չի մտներ չի արել էր, երկրակունտը կբդդի, փոխաբերական իմաստով, երկրակունտին ալ սերը նորմալ կբդդիս, չլավոր օրը արագություն հավաքես օրինակ, Երևակա ասենք երկրակունտը լա անանք խենթերու ձերք, ինչ որ ասենք թե այս բուրճամուտի մեջ որ կբդդին, տեսեր եք։ Այն օր ես տեսա, չղայնանամ, բայց վերջերս չղայնություն են ծոմ վերցուցեր ենք, որ ընդհանրապես չղայնանանք ու անոնք ավելի սկսան մեզի հանդիպելու և մանավանդ աղջիկներ աս վերջերս։ Ես որոշել եմ չղայնանամ, նույնիսկ ադանք մարդոս սեր, երևակայ անանք խելքի տեր լա նույնիսկ երկրակունտը որոշ է, բդդիլ այնպես ինչպես այդ խենթերը բուրճամուտի մեջ կբդդին ու ծայնավոր խենթերը, այդ որ անիմաստ ծայն կանեն ու կբդդին, չի այդպես չէ, ինքը կարգ ու կանոնով, ինքը իր նույն արագությունով, իր ճիշտ արագությունով, ճշգրիտ արագությունով, այս վերջերս մենք ջուրեն ծոմ պահեցինք, ջուրեն, միայն ջուրեն, ու երեք շաբթի օրն կպատրաստվին կերակուրեն ծոմ պահելու, եթե գուզեք միացեք մեզի, գսենք Աստված իմ, ինչ հրաշալի ստեղծեր ես, ամեն ինչ, ինչ հրաշալի ստեղծեր ես, ասոր մեջի ջուրը ավելի լավ երևալու համար, ասոր մեջի ջուրը, մեջը թթվածին գա, ինչ հրաշալի է ամեն բան, ինչ հրաշալի են այդ ստեղծագործությունները, այդ աստղերը, այդ արևը, որ ադանք անթավաճան կերպով մեզի ջերմություն և լույս կմատակարարե, բայց բամը գիտեք ինչն է ահավորն ու զարմանալին, ամենազորավոր ստեղծագործությունը այդ արևն ու երկրակունտը չէ, ամենազորավոր ստեղծագործությունը դուն ես, նայեք քեզի, շարժե մատներդ, գիտես մայրը չէ չարչարված, որ տունը լաս, մայրը չէ մտածած այդ պահին ինչպես կաճիս տուն իր որովայնի մեջ ինչպես կաճիս, ահա հիմա սիրտը, ինչպես բզդիկ ադենը սկսեր է պապախել այդ սիրտը, բժիշկներն ասեր են, օ՜, ամեն ինչ լավ է, կպապախի, սիրտը առաջացեր արդեն, ամեն ինչ եղեր է, մայրը չէ չարչարված, մայր իրեն համար, կերեր խմեր է, ապրեր է, իհարկե իր սահմանափակության մեջ, գասկնակ, մենք ենք, չես գիտեր քանի կիլոմետրերով երակ կա ներսդ, այդ կամպանը գիտնալով արդեն կսես, այո, ամեն տեր, իրավ հիմար նսավ թե Աստված չկա, ասի ստեղծողը կա, հա, քեզի ստեղծողը չկա, ես կթարգմանեմ, աբուշ նսավ թե Աստված չկա, ասի ունի ստեղծող, Սամսունգ, ունի, Made in China, ու դու չունիս ստեղծող, հա, այն մարդոց, ովքեր որ, այդպես կմտածեն, մեկ այդ գնայիմ աչկերում է, չև կսեմ խելքը մեծ ծուր, Աստված կա, և ովքեր որ գհավադան, որ Աստված կա, անոնց խելքը իրավ մեծ է, որովհետև գավադան,
Բոլոր հավատացյալները կամած կրնան ասեն ամեն։ Ամեն։ Ավելի կամած։ Ամեն։ Հալելույա, բոլոր խելացիներն են ասոնք։ Աստված ինչ որ ստեղծեց կարգ ու կանոնով ստեղծեց։ Անկարգ չստեղծեց։ Ամեն ինչ հստակ է։ Այս մեխանիզմը, ինչպես որ ժամացույցները, ինչպես որ ասոնք ունին իրենց մեխանիզմը, այս երկրագունտի, դիեզերքի մեխանիզմը ալավելի է զոր է։ Անխափան է, եթե Աստված միայն Աստված կրնա կործանել։ Միայն Աստված կրնա կործանել։ Ճիշտ ասած, Աստված որ մարդու մեջ դրեր այդ ստեղծագործ զորություն, այդ հզոր զորությունը մարդու մեջ է դրեր, մարդն է ցավոք սրտի շատ բաներ կրնա կործանել, բայց դիեզերքի մեջ շատ բաներ դեռ չի կրնան։ Դեր այդքան ուժը հասնին է, կրնալ ինչ որ արևին է սկսել վնաստալ։ Ուրիշ բաներ կրնա սկսել անել։ Լավ որ չենք հասնիր դեռ, չէ՞։ Չարացանք, միապանեցանք սատանայի հետ եւ անկարգ ու կանոնությունը մտավ աշխարի մեջ ու սկսավ տարբեր բաներ տեղի ունալ, գետերը թաթարեցան, արդեն գետը լալ են։ Ինչ պատճառով է որ ծով մգա որ կկոչվի մեռյալ ծով։ Մարդու պատճառով, մեղքի պատճառով, հոներ որ կրակը թափեցավ ամեն այրեց ու հիմա ծծումբի հանքեր են ամեն ուրեկած տեղերը։ Եվ ադի Աստվածաշունչը գսե։ Գիրքեր ու գիրքը գսե, հա։ Ամեն բան փաստված է հոստեղը։ Այսօր մեջ եղող իմաստությունը շատերուն հիմարացուցերը։ Շատերը փորձեր են այս գիրքի մեջ գրվածները համարել հիմարություն, անոնք հիմարացերը։ Ես նախքին հիմարս, ինչու կսեմ նախքին հիմարս, որովհետև առաջ հիմար էի, կգարթայի, որ սխալները բռնեի մեջս, մինչ հատ ինքը բռնեց իմ սխալներս, միշտ կսեմ ասի։ Նախքին հիմարս, հիմա գիտեք ինչու կսեմ նախքին հիմարս, որովհետև հիմա իմաստացա, որովհետև միայն կհավատամ, որ Աստված կա։ Ու կսե հիմար նսավ Աստված չկա։ Ու սիրելի Աստծո որդիներ ու զավակներ, որ ձեր աչքերը հիմա կփայլի, որ դուք զորավոր եք, դուք ձեր հայրը ունիք, դուք ձեր նմանության արարիչը ունիք, ձեզի ստեղծողը ունիք դուք։ Այդ մեկը, ու մենք հոսենք, հոս չենք մնար, մենք իր քովը պիտի ելանք հետո։ Այս մարմին այսօր կա, վաղը չկա, սիրելիներ։ Մենք պիտի ուշադիր ելանք, մենք ինչպես կապրենք այս աշխարի վրա։